Horizon-ը շարունակում է աշխատանքը բարև ձեզ. Լոնդոնում գտնվող անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը Chatham House-ում հանդիպել է Լոնդոնի փորձագիտական համայնքի ներկայացուցիչների հետ։ Գրիգորյանը նրանց է ներկայացրել տարածաշրջանային անվտանգային իրավիճակը եւ Հայաստանի անվտանգային առաջնահերթությունների վերաբերյալ Երևանի մոտեցումները։ Հայաստանի մարդու իրավունքների պաշտպան Քրիստինե Գրիգորյանն էլ Փարիզում է։ Նա հանդիպել է Ֆրանսիայի արտաքին գործերի նախարարության մարդու իրավունքների հարցերով դեսպան Դելֆին Բորիոնի, ԵԱՀԿ Մինսկի խմբի Ֆրանսիայի համանախագահ դեսպան Բրիս Ռոկվոյի եւ Ֆրանսիայի արտաքին գործերի նախարարության մայրցամաքային Եվրոպայի տնօրինության ներկայացուցիչների հետ։ Պաշտպանը ներկայացրել է Արցախահայության նկատմամբ ադրբեջանական զինված ուժերի կողմից իրականացվող ճնշումները, այդ թվում հոգեբանական, ապա նաեւ կոնկրետ ֆիզիկական անձեռնմխելիության և անվտանգության համար ստեղծված անելանելի պայմանները, որի վերջնանպատակը Արցախի հայաթափումն է։ Քրիստինե Գրիգորյանը ներկայացրել է նաև Ադրբեջանի կողմից գերիների և պահվող անձանց անմիջապես վերադարձնելու հարցում իր միջազգային պարտավորություններն ու երակողմ հայտարարությամբ ստանձնած հանձնառությունը շարունակաբար չկատարելու խնդիրը։ Հանդիպումների շրջանակներում Քրիստինե Գրիգորյանը նաև շեշտել է Արցախում միջազգային կազմակերպությունների և ընդհանրապես միջազգային ներկայացվածությունը ավելացնելու անհրաժեշտությունը որպես արցախահայության իրավունքների և բնականոն կյանքի երաշխավորման լրացուցիչ երաշխիք։ Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը հայտարարել է, որ անկախ բոլոր շահարկումներից Արցախի իշխանությունների համար գերակա է մնում Արցախի ժողովրդի խաղաղ եւ արժանապատիվ կյանքի իրավունքի իրացումը եւ պաշտպանությունը սեփական հայրենիքում։ Նա այդ մասին ասել է Դատախազության եւ քնչական կոմիտեի պատասխանատուների հետ հանդիպմանը, անդրադառնալով ներքին եւ արտաքին մարտահրավերներին։ Արտաքին գործերի նախարարը Հնդկաստանում է։ Արարատ Միրզոյանի գլխավորած պատվիրակությունը Հայաստանից ժամանած գործարարների հետ այցելել է Հնդկաստանի ֆինանսական կենտրոն Մումբայ քաղաք։ Մումբայում Արարատ Միրզոյանը բացել է Չեննայի Հայաստանի Հանրապետության պատվոյ հյուպատոսության ներքո գործող հայկական առևտրային գրասենյակը։ Նույն օրը Հայաստանի արտաքին գործերի նախարարը հայ գործարարների պատվիրակության հետ այցելել է Հնդկաստանի ամենամեծ Մումբայի նավահանգիստ, որտեղով անցնում է երկրի ծովային բեռնափոխադրումների ավելի քան կեսը։ Հայկական պատվիրակությունը շրջայց է կատարել Մումբայի նավահանգստում և հյուրընկալվել նավահանգստի օպերատոր կառավարիչ ընկերության կենտրոնակայանում, որտեղ կայացած քննարկմանը մտքեր են փոխանակվել Մումբայի նավահանգստից Հայաստան բեռնափոխադրումների իրականացման հնարավորությունների և տեխնիկական մանրամասների շուրջ։ Նույն օրը Մումբայում տեղի են ունեցել հայ և հնդիկ գործարարների հանդիպումներ։ Կառավարության նիստում քննարկվել է ուսուցիչների կամավոր ատեստավորման արդյունքներով ուսուցչի դրույքաչափի փոփոխության և ատեստավորման հանձնաժողովի ձևավորման հարցը։ Կրթության նախարար Վահրամ Դումանյանը հիշեցրել է, որ 2021 թվականի առաջին անգամ ուսուցիչների կամավոր ատեստավորումը անցկացվել, որի արդյունքում ուսուցիչների աշխատավարձը կարող էր բարձրանալ 30-50%-ով։ Սակայն նախարարի դիտարկմամբ անգամ այդ պարագայում մրցակցային աշխատավարձ չէր ապահովվում։ Այժմ գործադիրը նոր առաջարկություն է ներկայացնում։ Առաջացավ դրույքաչափի փոփոխության մասին գաղափարը և համապատասխան փոփոխություն արվեց օրենքում, այս մարտի 3-ին ազգային ժողովում կատարվեց օրենքում հանրակրթության մասին օրենքում համապատասխան փոփոխություն և այժմ մենք առաջարկում ենք հետևյալը. Կամավոր ատեստավորում անցած ուսուցիչների դրույքաչափը դառնում է 200 000 դրամ և բնականաբար ատեստավորում անցած ուսուցիչները ևս կստանան 30-50% ավելավճար և տեսականորեն և պրակտիկորեն ուսուցիչը կարող է ստանալ մինչև 400 000 դրամ աշխատավարձ։ 2019 թվականի հետազոտությունները ի վերջո ցույց են տալիս, որ անգրագիտությունը սողացող ձևով վերադառնում է մեր հանրություն։ Թվում է, թե նախորդ դարի առաջին կեսին մենք այդ պրոբլեմը հաղթարել ենք, բայց հիմա եկեք առերեսվենք այդ պրոբլեմի հետ։ Եվ այո, անգրագիտությունը ինքը արտահայտվում է նաև մեր կյանքի բոլոր ոլորտներում։ Եկեք սա էլ խոստովանենք ի վերջո։ Եվ մենք այստեղ բազմաշերտ խնդիրներ կան, այդ խնդիրներից առաջնայիններից մեկը մեզ համար եղել է ուսուցիչների վարձատրությունը և ուսուցչի աշխատանքի մրցակցային լինելը։
Մենք ասում ենք սկսած նախորդ տարվա ատեստավորում անցած ուսուցիչներից, սրանից հետո կամավոր ատեստավորում անցած բոլոր ուսուցիչների դրույքը չափը 108,000 դրամի փոխարեն, 108-ից 125,000 դրամի փոխարեն կլինի 200,000 դրամ. Այսինքն, արդեն նախորդ տարի նոյեմբերի նախորդ տարի ատեստավորում անցած ուսուցիչների աշխատավարձը այս տարվա մայիսի 1-ից, այսինքն մի քանի օրից, կհաշվարկվի հետևյալ կերպ. Նրանք ենթադրենք իրենց 50% հավելավճարը կհաշվարկվի ոչ թե նախկին դրույքից, այլ կավելանա 200,000 դրամ. Ենթադրենք 50% է կամավոր ատեստավորման արդյունքում հավելավճար ստանում ուսուցիչը, կդառնա 200,000 դրամ, գումարած 200,000-ի 50%-ը 300,000 դրամ. Սրան գումարած նաև արդեն համապատասխան ընթացակարգերով նախարարնշեց, ավելանում է նաև տարակարգերով գումարվող գումարը, սա նշանակում է, որ ատեստավորում անցած ուսուցիչները, որոնք նաև տարակարգ ունեն համապատասխան, մայիսի 1-ից կարող են ստանալ արդեն 400,000 դրամ աշխատավարձ. Եվ հիշում եք, որ մենք խոստացել էինք, որ այն պրոցեսը, որ սկսում ենք, դա մեկ անգամյա գործողություն չի, մենք ոչ միայն աշխատավարձերի բարձրացման քաղաքականություն ենք վարելու, այլև էլի ասում եմ, դա թողնելու ենք որոշումները ուսուցիչների որոշման տիրույթում, իրենք պիտի խթաններ ունենան իրենց մասնագիտական որակավորումը ա հաստատելու, երկրորդը բարձրացնելու և ըստ այդմ արդեն իրենց աշխատավարձերը կորոշեն։ Ոստիկանությունը հայտարարություն է տարածել տեղեկացնելով, որ վերջին օրերին Երևանում եւ մարզերում իրականացվող հավաքների եւ այլ զանգվածային միջոցառումների մշտադիտարկման արդյունքներով ոստիկանությունում արձանագրվել են հասարակական կարգի խաթարմանը միտված իրավախախտումներ։ Ոստիկանությունը հետևողականորեն և վճռական կերպով շարունակելու է մարդու անվտանգության, հասարակական կարգի պահպանության, ճանապարհային երթևեկության անվտանգության ապահովման, ինչպես նաև իրավախախտումների նախականխման ու կանխման իր օրենսդրական խնդիրների իրականացումը։ Ուստի հորդորում ենք հավաքների մասնակիցներին և կազմակերպիչներին զերծ մնալ հասարակական կարգի խափանման ուղղված գործողություններից ու այլ իրավախախտումներից, հարգել այլ անձանց իրավունքներն ու օրինական շահերը և ենթարկվել հասարակական կարգի պահպանություն իրականացնող ոստիկանությունը ոստիկանության ծառայողների օրինական պահանջներին։ Օրինախախտման յուրաքանչյուր դեպք դառնալու է մանրամասն քննության առարկա, իսկ մեղավոր անձին օրենքով սահմանված կարգով կենթարկվեն պատասխանատվության։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը 3 փոքրամասնությունների ներկայացուցիչների հետ հանդիպման ժամանակ անդրադարձել է նաև Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորման գործընթացին։ Էրդողանը հայտարարել է, որ Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորման գործընթացը շարունակվում է և որ մոտ ապագայում առևտուր էլ կիրականացվի և խնդիրները կլուծվեն։ «Մենք բանակցություններ ենք վարում Հայաստանի հետ, հուսանք, որ սահմանները կբացվեն և մեր հարաբերությունները կշարունակվեն», ասել է նա։ Միջազգային լրահոսի գլխավոր թեման շարունակում է մնալ Ուկրաինայում տիրող իրավիճակը։ Ռազմական գործողությունները ինտենսիվ են երկրի արևելքում, պայթյուններ են տեղի ունեցել Խերսոնում և Բելգորոդում։ Ռազմական գործողությունների 64-րդ օրվա մասին տեղեկագրում Ուկրաինայի զինված ուժերի գլխավոր շտաբը հայտնել է, որ ռուսական ուժերը մեծացրել են հարձակման տեմպերը։ Ըստ գերատեսչության ռուսական բանակը գրեթե բոլոր ուղություններում ինտենսիվ կրակ է վարում։ Ամենամեծ ակտիվությունը նկատվում է Սլոբոժանսկի և Դոնեցկի ուղություններում։ Սլոբոժանսկի ուղությամբ ռուսակառակորդը շարունակում է գնդակոծել և հրետանային հարվածներ հասցնել Խարկով քաղաքին։ Ռուսական ուժերի հիմնական ջանքերը կենտրոնացած են Իզյումի ուղությամբ։ Դոնեցկի ուղությամբ ռուսակառակորդը շարունակում է ակտիվ գործողություններ վարել շփման գծում։ Հիմնական ջանքերը կենտրոնացած են Ուկրաինայի պաշտպանության ուժերը շրջափակելու վրա։ Ուկրաինայի զինված ուժերի գլխավոր շտաբի ներկայացուցիչը հայտնել է նաև ռուսական 1 ինքնաթիռի 5 տանկի հրետանային համակարգի 24 զրահամեքենաների և այլ թիրախների խոցման մասին։ Ռազմական գործողությունների մասին վերջին տեղեկություններն է ներկայացրել նաև Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը։
Այսօր առավոտյան հակաօդային պաշտպանության միջոցներով հետ է մղվել ուկրաինական տոչկա ու բալիստիկ հրթիռի հարված նուղված Խարկովի մարզի Իզյում քաղաքի բնակելի թաղամասերին։ Հարվածի նպատակը քաղաքային հիվանդանոցներ, որտեղ տեղակայված է ռուսական բժշկական ստորաբաժանումը, որն օգնություն է տրամադրում Խարկովի մարզի բնակչությանը։ Այս ամենին զուգահեռ գիշերը մի քանի ուժգին պայթյուն է որոտացել ռուսական ուժերի վերահսկողության տակ անցած Խերսոն քաղաքում, հեռուստաաշտարակի մերձակայքում։ Ըստ ՌԻԱ Նովոստի գործակալության, ուկրաինական ուժերի կողմից արձակվել է տոչկա ու համակարգի 3 հրթիռ, որոնցից 2-ը խոցվել են։ Սրան նախորդել է 5 հարված ուրագան համազարգային կրակի ռեակտիվ համակարգից։ Պայթյուններից հետո մոտ կես ժամով խափանվել է ռուսական հեռուստաալիքների հեռարձակումը Խերսոնում։ Ռուսաստանի հակաօդային պաշտպանության ստորաբաժանումները հետ են մղել ուկրաինական զորքերի հրթիռային հարձակումը Խերսոնի բնակելի թաղամասերի վրա։ Կիևի ազգայնական վարչակարգի կողմից անկանոն բնույթի հրթիռային հարվածները Իզյումի և Խերսոնի բնակելի թաղամասերի ուղղությամբ համարվում են ռազմական հանցագործություն և միջազգային հումանիտար իրավունքի կոպիտ խախտում։ Գիշերը պայթյուններ են լսվել նաև ռուս-ուկրաինական սահմանին գտնվող ռուսական Բելգորոդի մարզում։ Ըստ Բելգորոդի նահանգապետի, աշխատել են հակաօդային պաշտպանության միջոցները։ Ռազմական գործողությունների ընթացքում Բելգորոդում սա նման երրորդ միջադեպն է։ Մինչ այս պայթյուններ էին տեղի ունեցել զինամթերքի պահեստում, նաև հարված էր հասցվել Բելգորոդի նավթաբազային։ Ապրիլի 27-ի երեկոյան Ուկրաինայի նախագահի գրասենյակի ղեկավարի խորհրդական Միխայել Պոդոլյակը հայտարարել էր, որ հակամարտության ինտենսիվությունը անպայման կանդրադառնա Ռուսաստանի սահմանամերձ շրջանների վրա։ Միևնույն ժամանակ արևմտյան երկրները շարունակում են Ռուսաստանին զսպելու քաղաքականությունը։ Մեծ Բրիտանիայի արտգործնախարար Լիզ Թրասը հայտարարել է, որ Ուկրաինայի հաղթանակը ռազմավարական հրամայական է ամբողջ արևմուտքի համար։ Նրա խոսքով ռուսական զորքերը պետք է լիովին դուրս բերվեն Ուկրաինայի գրավված տարածքներից, այդ թվում Ղրիմից։ Բրիտանիայի արտգործնախարարը հայտնել է, որ հարկավոր է մեծացնել ոչ միայն Ուկրաինայի պաշտպանունակությունը, այլև այն երկրների, որոնց կարող է սպառնալ ռազմական ագրեսիա Ռուսաստանի կողմից, մասնավորապես Մոլդովայի և Վրաստանի։ Իր հերթին Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինկենը հայտարարել է, որ Ռուսաստանի և Ուկրաինայի հանդեպ որդեգրված ներկայիս քաղաքականությունը լիովին արդարացնում է իրեն։ Այնուամենայնիվ, չնայած արևմտյան պատժամիջոցներին, Ուկրաինայում պատերազմի մեկնարկից ի վեր Ռուսաստանը գրեթե կրկնապատկել է Եվրամիության երկրներին հանածով արելիքի վաճառքից ստացված եկամուտները, էներգակիրների գների աճի հաշվին։ Էներգիայի և մաքուրոթի հետազոտությունների ֆիննական կենտրոնի տվյալներով, վերջին 2 ամիսների ընթացքում Եվրոպական միությունը Ռուսաստանից ներկրել է շուրջ 44 միլիարդ եվրոյի էներգակիրներ, մինչդեռ անցյալ տարի այդ թիվը կազմում էր ամսական շուրջ 12 միլիարդ եվրո։ Գլխավոր գնորդը շարունակում է մնալ Գերմանիան։ Սյուզաննա Չրաղյան, Հորիզոն։ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգը հայտարարել է, որ Դաշինքը պատրաստ է իր կազմում ընդգրկել Ֆինլանդիան և Շվեդիան։ Բրյուսելում կայացած մամուլի ասուլիսի ընթացքում Ստոլտենբերգը հայտնել է, որ ՆԱՏՕ-ին միանալու պաշտոնական գործընթացը կլինի արագ, եթե Ֆինլանդիան և Շվեդիան դիմեն անդամության համար։ Միևնույն ժամանակ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարը հավելել է, որ դիմելու է պաշտոնական վավերացման գործընթացների միջակայքում Դաշինքը երկու երկրներին էլ աջակցություն կցուցաբերի։ Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանը շնորհավորական ուղեր ցեղել Նիդերլանդների թագավոր Վիլհելմ Ալեքսանդրին նրա ծննդյան օրվա և Նիդերլանդների թագավորության ազգային տոնի արթիվ։ Հայաստանը մեծապես կարևորում է Նիդերլանդների հետ համագործակցության ընդլայնումը և խորացում է հնարավոր բոլոր ոլորտներում, ասվում է ուղերձում։ Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանը այսօր հանդիպում է ունեցել գիտնական ֆիզիկոս, Ռուսաստանի գիտությունների ակադեմիայի ակադեմիկոս Մենդելևի անվան ՅՈՒՆԵՍԿՕ Ռուսաստան միջազգային մրցանակի դափնեկիր, Հայաստանի գիտությունների ազգային ակադեմիայի արտասահմանյան անդամ Յուրի Հովանեսյանի հետ։ Հանդիպմանը մտքեր են փոխանակվել Հայաստանում գիտության ոլորտի խնդիրների, զարգացման ներուժի և հեռանկարների շուրջ։ Ամփոփ անդրադարձ է եղել նաև այս շաբաթավերջին նախատեսված Հայաստանի գիտությունների ազգային ակադեմիայի տարեկան ընդհանուր ժողովին, որի շրջանակում Յուրի Հովանեսյանը հանդես է գալու պարբերական աղյուսակի նոր տարեր զեկույցով։ Հայաստանում 3 իրականացվել է 2546 թեստավորում, որից հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 3 նոր դեպք, ինչը կազմում է թեստավորվածների 0.1%-ը։ Ունենք 216 առողջացած, մահվան դեպք չի արձանագրվել։ Փաստացի հիվանդ է համարվում 1739 մարդ։ Այժմ այսքանը, կհանդիպենք ժամը 18-ին։
Շանթ Գյումրի հեռուստաընկերության եթերին կարող եք հետևել ցանցային օպերատորների հետևյալ կապուղիներով. Ռոստելեկոմ 905-րդ ալիքով, Դելտա Տելեկոմ 48-րդ ալիքով, Տելեմաքս 2-րդ կամ 3-րդ ալիքներով, Օպտիկոմ 905-րդ ալիքով, Արփինետ 18-րդ ալիքով, Շիրակ Տելեկոմ 2-րդ ալիքով.